Իմ փոքր ժամանակվանցված երազանքն էր, որ մեր գյուղում լիներ խաղարապարակ եւ այն, որ ես չեմ տեսել, կոնե գյուղի երեխաները կարողանան տեսնեն եւ իրենք վայելեն։ Դիմեցի Կազայի դասընթացին, որպեսզի խաղարապարակ կառուցենք։ Այդ ժամանակ առաջին անգամ իմացա նաեւ սոցիալական ծառայակատիրության մասին, ինչ որ ծրագիր ես անում համանգի մի խնդրի լուծման համար եւ ստացված եկամուտից շահույթի 50+N-ը ուղում ես մեկ այլ խնդրի լուծմանը։ Որոշեցինք տրակտոր գնենք, իսկ շահույթը ուղենք խաղահրապարակի կառուցմանը։ Այժմ ունենք եւ տրակտորը, եւ խաղահրապարակը։ Ես արթնանում եմ առավոտյան ժամը 5-ից, ոտքի վրա եմ, մինչև կեսգիշերն անց ժամը 1-ը, բացի ճուտիկներից եւ ես իմ գործից նաեւ ծրագրեր եմ գրում, տարբեր դասընթացների ինքս եմ մասնակցում, որպեսզի պարբերաբար թարմացնեմ գիտելիքներս, այդ ամեն ինչը կուտակում եմ, որ հետո կարողանամ մեր համայնքի զարգացման ուղղված ծրագրեր իրականացնել։ Գյուղում ես ուազ էի քշում, սկզում զարմանում էին, հետո սովորական էին ընդունում, հետո արդեն նաև տրակտորի փորձառություններ ու նաև այդ կարծատիպն եմ կոտրել, որ կարող ես ուղղակի բարեգործություն չասեմ, բայց կամավոր հիմունքներով աշխատանք անես ի օգուտ հասարակության ու այլ մարդկանց։ Կյանքի առաջին մեքենան իմ ուազն է, որը սկզում գյուղում էի քշում, հետո Սարում էի օգնում պապային խոտ հավաքելու, ցերքի հետ էլ մեքենան առաջ էի տանում, որ կարողանայինք խոտը հավաքենք։ Յուրո ժամը քանիսն է։ Յուրո Կանկարի միտքը ոնց եղավ, տեսել էի հայտարարության, որ համայնքի համար կառուցվող շենք պետք է լիներ եւ երիտասարդական բանկներ հայտարարում։ Որոշեցի դիմեմ, քանի որ գյուղը ընդանրապես կանկար չի ունեցել։ Տեղ չունենք, պոշտականն էինք սպասենք, անձրևի տակ էինք սպասում, կամ դիմացը մի հատ տուն ունենք, այդ տանն էինք գնում սպասում ցեխոտ ոտքերով։ Չեմ ինչ պիտի ենք։ Ծրագիրը հաստատվեց, բյուջեն 85,000 դրամ էր, բայց ես գուզեի ավտոբուսի մոտ էր, այն կար։ Գյուղի բնակիչները մեկ մարդու նման հավաքվեցին, կամավոր հիմունքներով վերանորոգման աշխատանքներին մասնակցեցին, այդ ինձ համար այն որ թևեր էր, որ բնակիչներն իմ կողքին էին այդ պահին եւ համատեղ կառուցեցին։ Այս պահին մենք գտնվում ենք մեր թշնանոցի բակում։ Տարբեր մարդիկ առաջարկում էին, որ կանք ձեզ մոտ հավի, ակլորիմի սուտենք, ծվածեղ անենք, եւ մենք որոշեցինք նորարական լուծում տալ, եւ այս ավտոբուսն ենք այս պահին տեղադրել, որտեղ լինելու է հիմնականում գյուղական սնուն հավի միս, ծու եւ նմանատիպ բաներ, մարդիկ իրան ձեռքով կարող են պատրաստել։ Պամիդոր բարունգ, ինչ խաշածու, գետնախնձոր։ Հա։ Շատ լավ է, էլ ինչ մնացել որ չենք գրել։ Ժարիտ, ֆուր, մածուն, թան, սմետան, կարակ։ Նաև մեր գյուղի երեխաներն ենք, նախատեսում ենք, որ իրանք պետք է աշխատեն, այս պահին նաև աշխատանքի բաժանում ենք իրականացնում, թե որը ինչ պետք է անի եւ ինչպես են դիզայնը ոնց են տալու, ինչ լուծումներ ենք ստեղծելու,
որպեսի համ գեղեցիկ լինի եւ հարմարավետ նաեւ մեր հաճախորդների համար։ Հա, 3-ին կսկսվի։ Հա։ Հələ դիր դոր վրա։ 4-ից կսկսվի։ Հա, պատկերացրու ոդի տագին նոր է 3 հոսեր։ Ինչպես հիշում եմ, մենք հավեր ունեցել ենք, երբ որ ծրագրով արդեն ֆինանսավորում ստացա, սկսեցինք նորից հավեր պահել, արդեն սկսեցի անընդհատ թե տարբեր հավերի պահող մարդկանց հետ կապ հաստատել, իրանցից ինֆորմացիա իմանալ, թե ինտերնետով գիտելիքներս պարբերաբար հարմարացնում եմ, որովհետև առանց դրանց չենք կարող։ Ես թարխունս ինչ լավ է աճը։ Ահա։ Չի փափին փախտում մնա նոթը։ Քանի որ ես ծրագրեր եմ գրում, նաև ունեմ փոքրիկ բիզնես, շատ եմ ուզում, որ այդ փորձի փոխանակումը նաև կանայք եւս գրագիտություն սովորեն ֆինանսական եւ բիզնես պլան գրելու հմտություններ ձեռք բերեն։ Այս պահին մենք դիմել ենք մի ծրագրի, որը եթե հաստատվի, գյուղում կարողանանք եւ սառնարան եւ ճրանոց ստեղծենք։ Մի քանի ծրագրերի այդպես դիմել ենք։ Արի գլտեսնի միշտ պիտի քննարկենք։ Դա ամեն օր մամ հետաքրքիր բան անցնենք ձեզի համար։ Համաձայն եք։ Հա։ Բայց դուք ձեր առաջարկներն եք, որ մենք կարող ենք ձեր բան չենք ներառել, փոխենք մեջ առաջնային փակածը։ Տարբեր բաներ են ասում, սկզում ասում էին տրակտորիստ կին, հիմա նաև ասում են հավերի են աղջիկը։ Այս վերջերս էլ բանը ծաղիկների աղջիկ էին ասում, այդպես որ արդեն հետանուններին սովորել եմ։